Ինչ Ջենիֆեր Լոպես, ինչ, չգիտեմ, Բեյոնսե, ինչ Snoop Dogg, դուք պետք է տեսնեիք Թաթուլս ինչ արեց։ Սաղ տեղերը զբաղված էր, սաղ։ Մի հատ ազատ տեղ չկար։ Թաթուլը որոշել էր մեզ սովորացնել պունկտուալություն եւ ժամը 7-ից սկսել էր իր համերգը, ովքեր ուշացել էին, մնացել էին դրսում։ Ուրեմն մեծից փոքր ես էլ էի ուշացել, բայց քանի որ իմ երեսը պատոշ է, ես կարողացել եմ մի կերպ տակից, չգիտեմ ոնց, մտել եմ ներս, դաժե չեմ հիշում ոնց, այդ պահը չեմ հիշում, բայց քանի որ ցանկությունը մեծ էր, ոչինչ չխանգարեց։ Ուրեմն մեծից փոքր, բոլորը մի մարդու պես, մինչև համերգի սկզբից մինչև վերջ պարել ու ուրախացել են։ Սոցիոֆոբիան դեմս ոչ մի բան ա։ Ես դեմս չգիտեմ։